I would like to touch an issue that just a week ago. Հարգելի գործընկերներ, 2021 թվականի ապրիլի 12-ին Ադրբեջանի պետական հեռուստատեսությամբ հեռարձակվող մեկ ժամանոց ռեպորտաժով ներկայացվել է Բաքվում բացված թանգարանը, որը նվիրված է Լեռնային Ղարաբաղի 44-օրյա պատերազմին։ Այս ահաբեկչական ցուցադրության մեջ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանդես էր գալիս զինվորական համազգեստով, հպարտորեն շրջելով և ցուցադրելով թանգարանում տեղ գտած հայկական զինտեխնիկան և հայ զինվորներին ծաղրող իրական չափերի մոմե մանեկենները։ Այսպես կոչված ռազմավարի պուրակի կենտրոնական մասը զոհված և գերված հայ զինվորների սաղավարտներից պատրաստված երկար արահետներ։ Այս ամենը տեղի է ունեցել ոչ թե անհայտ մի պետությունում, այլ Եվրոպայի խորհրդի անդամ պետություններից մեկում՝ Ադրբեջանում։ Հիշեցնեմ, որ Ադրբեջանն այն երկիրն է, որը շարունակում է ապօրինի պահել ավելի քան 200 ռազմագերիների։ Խնդրում եմ, մի րոպե հատկացրեք և նայեք իմ ձեռքում գտնվող լուսանկարներին։ Դրանք անցյալից լուսանկարներ չեն, այլ մեր օրերում արված նկարներ, երբ ժամանակակից բռնապետը նորմալ է համարում մարդկանց շղթայել է և մարդկային նվաստացուցիչ վերաբերմունքն ու խոշտանգումները ներկայացնել է որպես բնականոն վերաբերմունք ռազմագերիների նկատմամբ։ Those are not photos from the past. It nowadays, when Azerbaijan considers normal to chain people and present human degrading. Լուսանկարներից մեկում ադրբեջանցի երեխան խաղում է հայ զինվորի ռասիստական մուլյաժի հետ, ով հավանաբար տանջանքների է ենթարկվել և խոշտանգվել Ադրբեջանի բանտում։ Այս նկարներն ինձ ցույց են տալիս, որ Ադրբեջանում հայերի և Հայաստանի հանդեպ համակարգային ռասայական ատելություն է տիրում։ Այս կուրակ այցելելու համար հերթեր են գոյանում, ինչը զզվելի է և անընդունելի։ Այս գործողությամբ Ալիևը միացավ այնպիսի բռնապետների ցուցակին, ինչպիսիք են Հիտլերը և Սադամ Հուսեյնը։ Միևնույն ժամանակ, այն, ինչ այժմ կատարվում է Ադրբեջանում, ինձ հիշեցրեց իրաքը 1980-ականների վերջին, երբ մեկ այլ բռնապետ օգտագործեց պատերազմի դաշտից հավաքված սպանված իրանական 5000 զինվորների սաղավարտ, ավարտին հասցնելու համար այն հուշարձանը, որը նա անվանել էր հաղթանակի կամար։ Այդ մարդը Սադամ Հուսեյնն էր։ Հուսեյնի նման Ալիևը կարծում է, որ հենց դա է իրեն օգնելու փառաբանել Իսլամական պետություն ահաբեկչական կազմակերպության գործելաոճը որդեգրած բանակը։ Նկատեմ ևս մեկ նմանություն այս երկու բռնակալների միջև։ Հուսեյնի նման Ալիևը ևս չի վերադարձնում ռազմագերիներին։ Այս պուրակը հստակ ցույց է տալիս Ադրբեջանի իշխանությունների ագրեսիվ էությունը և նրանց իրական դեմքը։ Նրանք խթանում են ռասայական ատելությունը, համարում են, որ դաժան վերաբերմունքն ու խոշտանգումների ցուցադրությունը հաջորդ ծերունդներին և ամբողջ աշխարհին բնականոն է։ Հարգելի գործընկերներ, պատմությունն ապացուցել է, եթե անհրաժեշտ քայլեր չեն ձեռնարկվում ժամանակին բռնապետներին և նրանց ագրեսիան կանգնեցնելու համար, այն սովորաբար դադարում է լինել տեղային խնդիր և տարածվում է ամբողջ աշխարհում։ Ես կոչ եմ անում ձեր ուշադրությանն արժանացնել այս իրադարձությունները և հուսով եմ, որ անհրաժեշտ և հրատապ միջոցներ կձեռնարկվեն Ադրբեջանի գործողությունները դատապարտելու համար։ Այսպես կոչված ռազմավարի պուրակը պետք է փակվի։ The aggressive identity of Azerbaijani authorities and the real face they promote racial hatred, consider ill treatment and torture normal behavior to be presented and showed to the next generations and the entire world. Dear colleagues, the history has proven if necessary steps are not taken on time to stop dictators and their aggression, it usually stops being a local issue and spreads all over the world. I do call on all of you. This park must be closed, and I wait for your condemnation and critics. Thank you so much.